Այսօրվա մեր ասուլիսը նվիրված է մի խնդրի, որի հետ մենք առնչվեցինք անկախ մեզանից, չենք սպասում, որ դրա հետ առնչություն կունենանք, բայց նաև դա այնպիսի խնդիր էր, որ չենք կարող անտեսել, և իմ քայլը հիմնադրամը այս ընթացքում փորձեց ամեն ինչ անել, որպեսզի ինչ-որ ձևով, ինչ-որ չափով լուծում տա այդ խնդրին, խոսքը լույս հիմնադրամի միջոցով, լույս հիմնադրամի հույսով, տարբեր առաջատար համալսարաններ ընդունված դիմորդների մասին է, ովքեր ինչպես գիտեք հանգամանքների բերումով հիմնադրամի գործունեության դադարի պատճառով մնացին այսպես ասած օդում կախված և չգիտեին ինչպես վարվել, մենք մոտ 2-3 շաբաթ առաջ բաց նամակ ստացանք, դիմում էին իմ քայլը հիմնադրամին, որպեսզի կարողանանք ապահովել և այլն, բայց քանի որ գիտեք հիմնադրամը դեռ նոր ձևավորման փուլում է, մենք այս նույն ժամանակահատվածում տնօրենի մրցույթ ենք հայտարարել և տնօրենի պաշտոնակատար ունենք, բայց ընտրված տնօրեն դեռևս չունենք, մենք փորձեցինք, մենք դիմեցինք մեր հայտարարած գործունեության մյուս տեսակին, այսինքն փորձեցինք կամուրջ դառնալ դիմորդների և երաշխավորել նրանց, ուսումնասիրությունները կատարել, այդ ամբողջ աշխատանքը արեցինք և գտանք նաև գործընկերներ, ովքեր սիրով մեզ հետ համագործակցեցին, և մենք արդյունքում լույս հիմնադրամի շահառուներից 18 հոգու կարողացանք ապահովել իրենց պակասող կրթաթոշակով, և նրանք հուսամ հաջողությամբ կգնան սեպտեմբերից, հոկտեմբերից իրենց դասերին։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Վիտալի Գրիգորյանց հիմնադրամին, որի հետ համագործակցության արդյունքում սա հաջողվեց, $222,000 ներդրում կատարեցին իրենք այս գործին, Հայ Բարեգործական Ընդհանուր Միությանը $200,000 չափով, Վան Լապոյան Կանադահայ գործարարին, արդյունքում 18 նույնիսկ 18 երեխա լույս հիմնադրամի շահառուներից և 4 երեխա, ովքեր դիմել էին, ում հայտնի էր դարձել այս պրոցեսը, և դիմել էին, բայց լույսի շահառուներից չէին, եւս 5 երեխայի հարց այժմ քննարկվում է, այս պահին պրոցեսը դեռ չի կանգնել, մեր շարունակում են դիմել, բայց ես ուզում եմ խնդրել բոլորին, մենք սա արել ենք արտակարգ պայմաններում, սա արտակարգ իրավիճակ էր, արտակարգ լուծումներ պահանջող, իմ քայլը հիմնադրամը չի կարող այսպես այս ճանապարով լուծում տալ այն խնդրին, ինչի առաջ կանգնած ենք եղել, մենք արդեն սկսել ենք քննարկումներ ինչպես AGPU-ի և շատ այլ շահագրգիռ կողմերի հետ քննարկումներ կանցկացնենք, որպեսզի հասկանանք ինչպես պետք է այս հարցը հիմնավոր լուծում ստանա և ստաբիլ լուծում ստանա, որովհետև այն ինչ տեղի ունեցավ այս 2-3 շաբաթների ընթացքում, ընդամենը ստեղծված իրավիճակում հնարավորինս արագ և հնարավորինս անցնցում ելքեր, իհարկե ցավում եմ, մենք մեզ հայտնի դարձավ, որ 24 հոգի են Հայաստանից լույսի շահառուները եղել այս տարի և 24 հոգի Սփյուռքից, որոնց մենք այդպես էլ չկարողացանք ձեռք մեկնել, մեզ դիմել էին 11 հոգի սկզբան է, մնացածին հայտնաբերելու համար մենք բավականին ջանք ենք թափել, որպեսի կարողանանք մյուսներին էլ գտնել, և արդյունքում 4 հոգի, ում 4 հոգու ում նամակներ ուղարկել ենք տեղյակ պահելու համար, որ մենք այս գործը անում ենք, այդ 4-ը չեն արձագանքել, մնացած 20-ի հետ մենք հայաստանցիների հետ նկատի ունեմ կապի մեջ ենք եղել, և այս կամ այն չափով ում ինչքան պակասել էր, որովհետև այս ընթացքում երեխաները իրենք կել էին գտել այլ ճանապարհներ, մեկին մի քիչ ավել էր պակասում, մեկին մի քիչ պակաս, բայց այս թվով մարդկանց երեխաների հարցերը կարգավորել ենք, և ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել իմ թիմի անդամներին, ովքեր 1-2 հոգով այս ահռելի աշխատանքը արել են։